Վերադարձանք բարեկամներ, Իսպանիա եկեք խոսենք երաժշտությունից եւ հետաքրքիր շյուր ունենք արդեն։ Երաժիշտ, ով խորապես սիրահարված է Հայաստանին, անգամ որևէ հայի մինչ այդ չճանաչելով, խոսքը ֆրանսիացի դաշնակար Գոտիե Ֆրուա Բերնիեի մասին է։ Նա սիրահարված է հայկական երաժշտությունը, որի միջոցով, ինչպես ինքն է ասում, ինքն իրեն է բացահայտել, գտել է իր հետ կապը։ Երեկ կայացել է նրա համերգը Արամ Խաչատրյանի տուն թանգարանում, եւ այսօր մենք ունենք հնարավորություն նրա հետ զրուցելու, թե երբ է բացահայտել իր համար հայկական դասական երաժշտությունը, հայ կոմպոզիտորներից ով է իրեն ոգեշնչում, ինչպիսին է հայոց կնդիրը եւ ապագայի ինչ ծրագրեր ունի Հայաստանի հետ կապված։ Այս ամենի մասին խոսենք հենց նրա հետ, մեր հյուրն է ֆրանսիացի դաշնակահար Գոտիե Ֆրուա Բերնիեն, իսկ թարգմանության արձում կօգնի Էվրիկա Երիցյանը։ Բարև ձեզ, բոնժուր։ Բոնժուր։ Բոնժուր, բարև ձեզ։ Ինչպես կլինի բարի գալու Հայաստան։ Bienvenue en Arménie. Bienvenue en Arménie. Շնորհակալություն, merci. Պարոն Բերնիե, առաջին անգամ դուք դաշնակահար եք եւ սովորել եք։ Առաջին անգամ երբ եք լսել որևէ հայկական երաժշտություն։ Ուսանողական տարիներին լսել եք թե ոչ։ Ինչպես եք բացահայտել հայկական երաժշտությունը։ Alors étant pianiste, quelle a été la première fois quand tu as entendu la musique arménienne? Comment tu l'as découverte? C'était peut-être pendant les années d'études? Oui, alors c'était pendant il y a 4 ans maintenant quand j'étais étudiant en conservatoire en France. Չորստարի առաջ էր, երբ ես դեր կոնսերվատորիայում ուսանողի Ֆրանսիայի։ J'ai découvert par hasard Babadjanian. Ես պատահաբար բացահայտեցի Բաբաջանյանին։ C'était donc l'élégie de Babadjanian. Babadjanian élégiane. Voilà, et ensuite après ça, j'ai commencé à élargir mes recherches sur la musique arménienne. Այնուհետև ես ավելի ընդլայնեցի իմ փնտրտուքները հայ երաժշտության մեջ։ Երբ որ ասում են Ֆրանսիա եւ ասում են Հայաստան, մի շատ կարեւոր կապող կամուրջ եւ օղակ կա։ Շարլ Ազնավուրն է։ Quand on parle de l'Arménie et de la France, il y a quelqu'un qui établit vraiment un lien très profond qu'il a déjà établi. Il s'agit d'Aznavour. C'est vrai. Charles Aznavour a voulu qu'elle ne passe pas au revoir tout son dépit haïkakan yerajestutian. Est-ce qu'Aznavour a favori un peu ton lien envers la musique arménienne? Pas vraiment. Je l'ai découvert après. Avec notamment une chanson sur l'histoire du génocide arménien. Ça veut dire après Babadjanian? Oui. Ասում է, ես չէի ասի, որ իսկապես այդպես է, քանի որ ես Ազնավուրին բացահայտել եմ դեր Բաբաջանյանին բացահայտելուց հետո, եւ մասնավորապես մի երկունի Ազնավուրը նվիրված հայոց եղեռնի հիշատակին այդ երգով։ Alors c'est la chanson Ils sont tombés. Ils sont tombés. Չէ, երգը կոչվում է Ils sont tombés, նրանք ընկան։ Հետաքրքիր է, ինչով է տարբերվել հայկական երաժշտությունը, հայ կոմպոզիտորները, ինչով է իրեն գրավել։ Comment les compositeurs arméniens sont arrivés à t'impressionner, ça veut dire quel a été vraiment le lien qui t'a attiré? Չէ՞ որ աշխարհում շատ հայտնի, շատ ավելի վառ անուններ կան, իհարկե հայկական երաժշտությունը իր ուրույն տեղ ունի։ Parce que dans le monde il y a plusieurs compositeurs, il y a plusieurs nations, bien sûr la musique arménienne a sa place particulière. Մեկ եւ առանձնահատուկ հայկականը։ Quel était la musique, quel était le rôle particulier de la musique arménienne qui t'a attiré? Alors avec la première œuvre que j'ai découverte, l'élégie de Babadjanian. J'ai ressenti quelque chose de vraiment très très proche de moi, peut-être dans le thème de la musique, un thème de Sayat-Nova. Yes, ինչ որ մի բան զգացի, որ ինձ շատ մոտ էր, միգուցե ինչպես օրինակ Սայատ-Նովայի թեման, երաժշտական թեման. C'était quelque chose de vraiment très en relation avec mon histoire personnelle, je pense, pour la première fois. Ես կարծում եմ, որ դա ինչ-որ անձնական, իմ անձնական պատմության հետ կապված մի բան կար, որ ինձ ցկեց։ Et ensuite, quand j'ai découvert Comitas, surtout Comitas. Իսկ հետո, երբ ես մասնավորապես բացահայտեցի Comitas-ին, c'était vraiment une musique très très profonde, comme une introspection en fait, comme une prière. Դա իսկապես շատ խորը մի բան էր, ինչպես օրինակ աղոթք կլիներ։ L'écriture est vraiment très différente des autres compositeurs pour la musique de Comitas. Իսկապես, եթե խոսենք Comitas-ի երաժշտության մասին, ինքը իր ուրույն ձեռագիրը ունի եւ տարբերվում է մյուս բոլոր կոմպոզիտորներից։ J'ai redécouvert vraiment le piano à travers Comitas. Ես դաշնամուրը իրապես բացահայտեցի Comitas-ի միջոցով։ Ինչ լավ է, որ սա ասում է ոչ թե հայ, որևէ մեկը սովորել է այստեղով, ծնված օրվանից գիտի եւ լսում է Comitas-ը եւ գիտեմ օրորոցայիններն են քնեցնում։ Սա է
vraiment plaisir d'entendre ça d'un Français, pas d'un Arménien, parce que les Arméniens, ils connaissent bien, bien sûr, Komitas, bien les sûr. Berceuses et tout. Mais c'est un Français qui le dit, ce n'est pas un Arménien. Այն ասում եմ եք, ով զտարում ֆրանսիացի է եւ առաջին անգամ է պարոն Բերնյան այստեղ Հայաստանում. C'est une personne qui est français 100%. Est-ce que c'est la première fois que vous êtes en Arménie? Oui, première fois. Այո։ Դե, խնդրեմ, ինչ տպավորել այստեղ, արդյոք այդպես էլ պատկերացնում, արդյոք երաժշտությունը համընկնում է պատկերի հետ։ Est-ce qu'on peut dire que la musique correspond vraiment à l'image que tu avais de l'Arménie? Ça veut dire c'est Oui, totalement. Այո, ամբողջովին համապատասխանում է պատկերի։ Top մի քիչ խոսի տպավորություններից, ես հասկանում եմ, որ դաշտակահաները այսպես ինչն է ամենաշատը qu'il comprend bien que les pianistes ont un peu de difficulté de s'exprimer pour des expressions. Est-ce qu'il y a été quelque chose qui t'a frappé ou qui t'a étonné en Arménie? La première chose, c'est l'hospitalité qui m'a frappé. Quelque chose de généreux et qu'on peut retrouver aussi dans la musique de Babadjanian, Khachaturian, quelque chose de très généreux. Շատ մեծահոգի բան տեսա ես հայերի հյուրընկալության մեջ եւ դա արտահայտվում է նաեւ Babadjanian-ի կամ Khachaturian-ի երաժշտության մեջ. Et alors quand j'ai eu l'occasion de visiter, de sortir en dehors d'Erevan, Tatev par exemple. Երբ ես առիթ ունեցա Երևանից դուրս նաեւ այցելելու այլ տեսարժան վայրեր, ինչպես օրինակ Tatev-ի վանքն է. Là j'ai vraiment retrouvé cette simplicité dans la musique de Komitas spécialement à travers les montagnes. Komitas երաժշտության մեջ ես տեսա այդ լեռների la simplicité de la musique. Oui, une certaine simplicité. Որոշակի պարզություն կա երաժշտության մեջ, որ այդ լեռներում ես բացահայտեցի կրկին. En tout cas naturel. Բնական մի բան, բնական մի բան, բնությանը շատ մոտ։ Իսկ բացասական արդյունք։ Եկեք պրովոկացիոն հարցեր տանք։ Ինչը չհավանեց նա։ Une question un peu provocatrice. Qu'est-ce que tu n'as pas aimé? Ça veut dire les côtés négatifs d'Arménie que tu as découvert pour toi. C'est difficile de répondre. J'ai pas de point négatif vraiment pour l'instant. C'est la politesse française. Non, je pense que vraiment, je pars demain, mais j'aimerais rester beaucoup plus. Comment ça s'est passé hier, le concert, hier soir? Quelles étaient tes impressions du public arménien? Alors ça s'est très bien passé, la salle est à moitié remplie. Շատ լավ անցավ, համերգասրահը լցված էր գրեթե, կիսով չափ էր, բայց լցված էր. J'ai retrouvé beaucoup de personnes qui me suivaient sur les réseaux sociaux, donc ça m'a fait plaisir. Ես շատ մարդկանց բացահայտեցի, որոնք պարզեցի, որ ինձ սոցիալական ցանցերով հետևում են. Et j'ai eu beaucoup de compliments après le concert sur ma manière complètement différente d'interpréter Komitas justement. Ահա համերգից հետո շատ հաճույք խոսություններ ինձ արվեցին եւ մասնավորապես նշեցին, որ quelle manière tu m'as dit pardon? Une manière très différente, très personnelle. Շատ անձնական եւ շատ տարբեր ձեւով եմ կատարում Կոմիտասի երաժշտությունը. Ես ուզում եմ ճիշտ ասած այդ թեմային գալ, որովհետեւ մի բան է, երբ դաշտամուրի մոտ նստած է հայ, ով գիտի թե ինչպես պիտի լինի տեխնիկական առումով եւ նաեւ զգացողական առումով, ինչպես է կարողանում համադրել Կոմիտասը տեխնիկական կամ Բաբաջանյանին տեխնիկան եւ ներքին զգացողությունը, ինչպես է կարողանում հայկականացնել այս ամենը? Il voulait justement revenir à cette question parce que si c'était un Arménien qui est devant le piano, c'est normal qu'il connaît bien la technique, qu'il sent la musique arménienne. Mais en tant que Français, que ce soit Babadjanian ou Komitas, comment tu arrives à interpréter une musique qui n'est pas la tienne? Encore une fois, de sentir l'air arménien. Ben, je me suis beaucoup imprégné pendant ces 4 années. Je me suis imprégné de toute la culture arménienne, je pense le maximum, pas seulement la musique. Ամբողջ հայ մշակույթի մեջ ես չէի ասի, որ միայն երաժշտության մեջ, առավելագույնս
J'ai écouté beaucoup de musique, que ce soit de musique de vocale de Komitas, mais aussi de musique populaire. Je me suis inspiré de beaucoup de peintures. Et la langue est aussi très importante. J'essaye de parler un peu arménien. Donc. Et en partageant aussi des liens avec des musiciens en Arménie. C'est un ensemble de choses qui ont fait que je me suis senti vraiment très proche de la culture arménienne. Բայց հետաքրքիր է նաև, որ ֆրանսիական մշակույթը շատ հարուստ է եւ ամբողջ աշխարհն է կարելի ասել հիացած ֆրանսիական մշակույթով։ Եվ ֆրանկոֆոնիան, որ աշխարհին գրավել է, այսպես ասած, ինչով է յուրահատուկ եւ առանձնահատուկ, ինչու է, ինչպես է գրավել հայկական մշակույթը իրեն։ Երբ որ ամբողջ աշխարհը սնվում է ֆրանսականից, եվրոպականից, գերմանականից, parle de la culture française en disant que le monde est attiré par la grande culture française, la richesse de la culture française, pas forcément française, il y a la culture allemande en général, la culture européenne. Alors, il pose presque la même question, c'est quasiment la même question, concernant la culture arménienne. Comment ça se passe que la culture arménienne t'attire autant? En fait, je pense que pendant beaucoup de temps, j'ai cherché quelque chose de différent que j'ai pas pu trouver en France. Tu peux intituler ça d'une manière ou d'une autre. Qu'est-ce que tu as? Si je devais dire un mot, ce serait une simplicité. Spécialement dans la musique. Quand j'étudiais au conservatoire, on a étudié beaucoup de compositeurs différents. Ça me paraissait toujours compliqué d'interprétation, compliqué à ressentir aussi. Et avec la musique arménienne, vraiment, tout a été très simple. Je ne peux pas l'expliquer, mais c'est... J'aime cette idée de, que ce soit des compositeurs modernes, contemporains, de ramener toujours à l'origine du folklore arménien. C'est quelque chose de très important pour moi. Պարոն Բերնյան ծանոթ է ոչ միայն հայկական երաժշտությանը, այլ հայկական մշակութին առհասարակ։ Եվ երբ հայերս որևէ կերպ ընկնում ենք ինչ-որ դժվար կացության մեջ, մենք ապավինում ենք մի շատ կարևոր գրքին, Նարեկին, Գրիգոր Նարեկացուն։ Արդյոք ծանոթ են Գրիգոր Նարեկացուն, որովհետև Նարեկն էլ շատ կարևոր երաժշտականություն ունի իր մեջ։ Եվ արդյոք նրան Նարեկ նվիրել են այստեղ, թե ոչ, եթե չէ, Grigor Narekatsi. Grégoire de Narek? Oui, tu connais? Un peu. Alors, justement, il parle de ça. C'est Mikis Tchanatchum, Mikis Teriakem. Si on t'a déjà offert le livre le de Narek ou non? Il dit, tu as déjà répondu à la question, donc tu connais un peu. Je connais un peu. Je ne connais pas. Ավելի շատ են աշխարհի հայերը, քան թե հայաստանի հայերը։ Parce que les Arméniens dans le monde entier sont nombreux, donc les Arméniens même dans le monde sont plus que qu'en Arménie. Այո, արդյոք նախատեսվում է աշխարհի հայերի համար, ոչ թե հայաստանյան հայերի համար, շրջագայություն հենց հայկական ներդրումով, համերգային ծրագրով։ Գուցե նաև հենց հենց հայերի համար, օրինակ ոչ միայն հայերի համար։ Նկատում ենք, որ ամբողջ աշխարհը, այո։ Est-ce que l'interprétation de la musique arménienne, tu as dans tes projets pour présenter au monde entier? Je viens justement de leur dire que tu l'as déjà présentée en France. En France, oui. En France. Juste en France ou aussi dans d'autres pays? Non, seulement en France, mais c'est déjà difficile en France d'amener cette musique au public. Ah, mais il y a des Français qui m'ont dit que c'était un peu plus difficile.
հարցրեցի ուղղակի այլ երկրներում նույնպես թե ոչ, պատասխանեց, որ միայն ֆրանսեմ եւ արդեն դժվար է միայն ֆրանսեմ կարողանալ հանդիսատեսին հասցնել այդ երաժշտությունը մատուցել. Donc j'ai sorti il y a 2 ans un disque sur la musique arménienne. Երկու տարի առաջ ես մի ձայնասկավարակ թողարկեցի հայ երաժշտության. Donc j'espère à travers ce disque déjà faire connaître un peu plus les compositeurs arméniens. Ես կփորձեմ այդ ձայնասկավարակի միջոցով ավելի շատ ճանաչել հայ կոմպոզիտորներին աշխարհին. Et j'ai toujours des concerts régulièrement à Paris exclusivement. Ես կանոնավոր կերպով ունենում եմ համերգներ եւ հիմնականում Փարիզում. Où j'essaie de faire découvrir cette musique, mais c'est difficile. Որտեղ ես փորձում եմ բացահայտել այդ երաժշտությունը, բայց դա դժվար է, դժվար ճանապարհ է. Այլ մի խոսք կա, սա խնդրեմ ասել, ասեք. Il y a les Arméniens disent que Merci. Just merci. Որտե՞վ մենք շատ հայերեն ենք, շնորհակալություն չենք ասում, կան մերսի ենք ասում, դրա համար։ Բայց մենք ուզում plus merci քան շնորհակալություն ասելու ասելը։ Բայց մեր իմացությունը այդքանով ցավոք սպառվում է։ Ուզում ենք ասել, on est limité à ce monde, on est plus en français, on ne peut. Ուզում ենք ասել, շնորհակալություն Շնորհակալություն համար, որ եկաք Հայաստան եւ Հայաստանից այդ ակտուսը վերցրեցիք եւ կարծում եմ մի որևէ տեղ, մի որևէ ժամանակահատվածում ամբողջ աշխարհին կթաքացնի։ Իհարկե մենք շատ ենք ցնում այո, Ֆրանսիան եւ մեր բարեկամ երկիրն է, այն միշտ մեր կողքին եւ մեր աջակից եւ շնորհակալ ենք, որ մեր երաժշտությունն էլ տարածում եք ամբողջ աշխարհում, գնահատում ենք ձեր ներդրումը, շնորհակալ ենք։ Nous apprécions vraiment votre investissement pour avoir faire découvrir la musique arménienne dans le monde. Merci beaucoup, c'est un plaisir pour moi aussi de pouvoir jouer. Ինձ համար նույնպես հաճույք էր նվագել, կարողանալ նվագել Հայաստանում։ Et j'espère pouvoir développer de plus en plus les liens entre la France et l'Arménie. Ես հույս ունեմ, որ կարողանամ զարգացնել ավելի շատ կապեր Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ։ Վստահենք, որ կստացվի։ Շնորհակալ եմ շատ։ Սյուխ կսավամ ախշեր։ Սկիզբը դրված է, ինչպես ասում են։ Մեր հյուրներ, բարեկամներ Գոդեֆրա Բերնիեն, ով հետաքրքիր սիրահարվածություն ունի հայկական երաժշտությանը եւ ֆրանսերենից մեզ օգնեց թարգմանել Էվրիկա Երիցյանը, ում կրկին ասում ենք մերսի։ Շնորհակալություն։ Սկայստային մեզ մոտ գովաստային։ Բարեկամներ, այո։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։